Բարև բոլորին, այսօր սեպտեմբերի 18-ն է, լուսնային 5-րդ օրը, որը սկսվում է ժամը 09:52-ից մինչև սեպտեմբերի 19-ը, ժամը 11:16։ 5-րդ լուսնային օրվա խորհրդանիշը միաեղջյուրն է։ Հունական դիցաբանության մեջ միաեղջյուրը նվիրված է Արտեմիսին, կույս աստվածուհուն։ Ըստ լեգենդի, միայն կույսը կարող էր ընտելացնել նրան։ Միաեղջյուրը մաքրության և խստության խորհրդանիշ է։ Ճակատագրական օր է այսօր համարվում։ Եթե տիեզերքը ձեզ պարտք է, ապա այսօր պարտքը անպայման կվերադարձնի։ Լինի դա լավ, թե վատ։ Միգուցե դուք ստանաք շատ արժեքավոր տեղեկատվություն, որը կօգնի ձեզ ճակատագրական շրջադարձ կատարել, բայց գլխավորը դա բաց չթողնեք։ Ուշադիր հետևեք ամեն ինչին։ Տեղեկատվությունը կարող է գալ միաժամանակ անսպասելի վայրից, օրինակ թերթի կտորից կամ զրույցից, ավտոբուսում նաև։ Ովքեր միայնակ են և փնտրում են իրենց երկրորդ կեսին, ապա մեծ հնարավորություն ունեն հանդիպելու իրենց սիրուն։ Բայց մեծ ուշադրություն դարձրեք այսօրվա ծանոթություններին։ 5-րդ լուսնային օրը հեշտ է սիրահարվել առաջին հայացքից։ Ժամադրությունները հագեցած կլինեն ռոմանտիկ տրամադրություններով։ 5-րդ լուսնային օրը անցանկալի է ամուսնության համար, քանի որ ընտանեկան հարաբերությունները կոնֆլիկտային կլինեն, փոխմբռնում ու կայունություն չի լինի։ Ամուսնացած զույգերը կարող են լուրջ փոփոխություններ կատարել իրենց կյանքում, ինչպիսին են բնակարան ձեռք բերելը կամ փոխելը, ինչպես նաև ֆինանսական նոր աղբյուրների որոնումը։ Ձեզ հաջողություն է սպասվում։ Անցանկալի է բեղնավորումը պլանավորել լուսնային 5-րդ օրը։ Այսօրը ծնված մարդիկ շատ շարժ ունեն, բծախնդիր, բայց նրանք շատ թշնամիներ են ստեղծում և չարագործներ։ Այսօր կարող եք սանրվածքներ անել։ Շքեղ մազերով դուք ոչ միայն ավելի գրավիչ կդառնաք, այլև մի փոքր ավելի կհարստանաք։ Այսօրը լուսինը ոչ միայն կբարելավի մազերի աճը, այլ կհանգեցնի ունեցվածքի ավելացմանը։ Բայց բացի այդ, դուք պետք է ժամանակ հատկացնեք ինքներդ ձեզ և ձեր սիրելիներին։ Մազերը նույնպես կարող եք ներկել, հիանալի ժամանակ է։ 5-րդ լուսնային օրը ավելի լավ է հետաձգել բոլոր տնային գործերը, խորհուրդ չի տրվում վերանորոգել և տուն կառուցել։ Լուսնային 5-րդ օրը ստամոքսը խոցելի է, լուրջ վերաբերվեք սննդակարգին, մի ծանրաբեռնեք ստամոքսը, մի կերեք ծանր սնունդ, բացառեք ֆիզիկական ակտիվությունը։ 5-րդ լուսնային օրը հիվանդացողները պետք է անհապաղ դիմեն բժշկի և շտապ միջոցներ ձեռնարկեն, քանի որ հիվանդությունը շատ վտանգավոր է, կարող են լինել բարդություններ։ Բարենպաստ չէ ֆինանսական հարցեր լուծել, նոր գործերը ոչ մի արդյունք չեն բերի, ավելի լավ է կենտրոնանալ սկսված գործերի լուծման վրա։ Նաև եթե կարող եք, ապա տվեք ձեր բոլոր պարտքերը։ Նպատակին հասնելու համար գործողություններն ու մտքերը պետք է լինեն բարի և մաքուր։ Դրա համար պետք է լինեք կրեատիվ և հաստատակամ։ Հետևեք լուսնի խորհուրդներին, որպեսզի ճիշտ սկսեք ձեր գործունեությունը։ Եթե ձեր գործերը հաջողություն չեն բերում, ապա փոխեք աշխատելաոճը։ 5-րդ լուսնային օրը գործնական շփումները պետք է բացառվեն կամ գոնե սահմանափակվեն, տարբեր անկանխատեսելի իրավիճակներից խուսափելու համար։ Նպատակասլաց մարդու համար լուսինը ելք կհուշի դժվար իրավիճակներից։ Եթե հավատում եք նշաններին, ապա ձեր կորցրած մանրուքը լինի դա կոպեկ, ապա ձեզ հաջողություն կբերի։ Եթե դրսում որևէ կոպեկ եք տեսնում կամ մետաղական որևէ դրամ, ապա մի վերցրեք դրանք, ավելորդ խնդիրներից խուսափելու համար։ Ամեն մարդու էներգիան իր ձեռքի մեջ է և այն կարող է փոխանցվել ձեզ։ Եթե այսօր երազում կտեսնեք անհանգստություն, իրար հետ կապ չունեցող երազներ, դա կանխազգուշացնում է, որ կարող եք հիվանդանալ։ Երջանիկ է այն մարդը, ով ծնվել է լուսնային 5-րդ օրը, քանի որ նա երբեք չի գիրանում։ Այգեգործություն։ Այսօրը շատ բարենպաստ է բույսերին պարարտացնելու և սնուցելու համար։ 5-րդ լուսնային օրը կրեք փիրուզագույնով զարդեր, և դա ձեզ հաջողություն, առողջություն, երջանկություն և երկարակեցություն կբերի։ Այսօր մի անհանգստացեք, մի բարկացեք, պատվեք ձեր ծնողներին, ուսուցիչներին, ազնվորեն վաստակեք ձեր ապրուստը, երախտապարտ եղեք բոլոր կենդանի էակներին, լցրեք ձեր կյանքը խաղաղությամբ, հանգստությամբ, բարիությամբ և ուրախությամբ։ Հիշեք, որ եթե այսօր լավ գործ չեք արել, ապա այսօր նապարդյուն է անցել և դուք կատարելության չեք ձգտել։ Այսքանը սիրելիներս, ձեզ լավ օր։